Տրանսպորտի թանկացում ոչ թե հիմա, այլ տրանսպորտի համակարգային բարեփոխումներից հետո միայն։ Պետք է փոխվի տրանսպորտը, ընդհանրապես տրանսպորտային միջոցը եւ տեղափոխվելու միջոցները պետք է փոխվեն եւ նոր ընդհանրապես խոսեն գների մասին։ Իսկ գների բարձրացման կամ ոչ բարձրացման համար մենք նույնպես պետք է միասին որոշենք։ Այսինքն մենք ներկայացնելու ենք Երևանի բնակիչներին, ասում ենք, գիտեք, տրանսպորտը փոխվեց, հիմա ինքնարժեքը տոմսի այսքան է։ Մենք կարող ենք այդ ինքնարժեքը միևնույնը այսքան է լինելու, մենք ուզենանք թե չուզենք։ Երևանի քաղաքապետն ունի երկու տարբերակ։ Քաղաքապետարանը սուբսիդավորում է տրանսպորտի վճարը, այն չի բարձրանում, բայց դրա փոխարեն չեն լուծվում, ասենք, մանկապարտեզների բարեկարգման խնդիրներ։ Տարբերակ երկրորդ՝ տրանսպորտի վարձը բարձրանում է եւ հնարավոր է լինում լուծել նաեւ այլ հարցեր։ Խնդիրը այդ է, թե Հայկ Մարությանը ինչն է ինչով հարկադրում, ինքը իր ծրագրային երկու բաժինները ստեղծան հարկադրում է իրան՝ կրթությունը եւ տրանսպորտը։ Երկընտրանքի առաջադնում ու քաղաքացին պետք է ընտրի, թե քաղաքապետը իրականացնի իր ծրագրի հատվածներից որ մեկը իրականացնի տրանսպորտը, թե սոցիալական ուղղվածության ծրագրերը։ Երևանի նոր տրանսպորտային ցանցը նախատեսում է շուրջ 3 անգամ կրճատել երթուղիները, ավելի քան կրկնակի տրանսպորտային միավորների քանակը։ Սա նշանակում է բեռնաթափել փողոցները, ներդնել միջին և մեծ փոխադրամիջոցներ, թարմացնել ավտոպարկը, բայց նույնիսկ այս դեպքում երևանցիների մի զգալի մաս պատրաստ չէ և չի կարող ավելի բարձր գին վճարել։ Եթե աշխատավարձերը բարձանա, գինը բարձանալ այդքան բան չէ, բայց հիմա այնքան ծածր է, որ ժողովուրդը չեն կարողանում դիմանալ։ Գինով էլ թազով էլ նույն կարգավիճակն է լինելու։ Լավ կլինի, որ չթանկանա ամեն դեպքում, որովհետև ինձ թվում է ոչ մեկին ձեռք չի տալիս տենց։ Մենք թոշակառու ենք կարան, տակից դուրս կանք։ Չէ, դե ուրեմն թո գինը մնա տեղում։ Ասիական զարգացման բանկի աջակցությամբ մշակվել է Երևանի տրանսպորտի նոր երթուղային ցանց, այն բացառելու է կրկնակի գծերը, տրանսպորտային միջոցները հավասարապես հասանելի են լինելու մայրաքաղաքի բոլոր հատվածներում, ուղևորների համար ապահովելու են անվտանգ, հուսալի եւ պատշաճ սպասարկում։ Նորմալ է, ինձ թվում է, որ լինի ինձ ավելացով արդեն, իմանանք երբ է գալի, իմանանք նստելու տեղ կա մեջը թե չէ, ամենակարևորը ինձ ձիդարը շատ եմ։ Պատրաստ եմ ավելի շատ վճարեմ, եթե ոնց որ ասում են, այտենց լինի։ Վճարում ենք 100 դրամ նախաձեռնության անդամը պարզաբանում է, որ եթե ներկայացված ծրագիրը դիմանա նաև փորձագիտական հանրության քննադատությանը, այդ դեպքում միայն հնարավոր կլինի խոսել թանկացման մասին։ Լիանա Կարապետյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։